Այսօր իմ խմբի երեխաների հանդեսն է, միջոցառումը նվիրված մայրիկների տոնին։ Իմ աշխատանքի ընթացքում, այս մի քանի ամիսների ընթացքում երկրորդ միջոցառումն է արդեն։ Իսկ ծաղիկները պատրաստել ենք մայրիկների համար, այսպիսի համար ունենք միջոցառման ժամանակ, որ երեխաները իրենց ձեռքով պատրաստված ինչ-որ բան պետք է նվիրեն մայրիկներին։ Մենք այդպես մտածեցինք ծաղիկներ պատրաստել, այսպիսի գեղեցիկ, նուրբ գույներով, հաճելի, մի խոսքով։ Պարապմունքների ժամանակ ես իրենց այդքան շատ չեմ օգնում, բացատրում եմ ու թողնում եմ, որ իրենք կարողանան իրենց իրենք աշխատել։ Իհարկե ընթացքում օգնում եմ, միջամտում եմ ու մոտ որ չի ստացվում, բայց հիմնական աշխատանքը իրենցն է։ Այստեղ իմ միջամտությունն ավելի շատ է, որովհետև քանի որ միջոցառման ժամանակ էինք ուզում նվիրել, պետք էր մի քիչ ավելի կոկիկ լիներ, գեղեցիկ, եթե թողնեի իրենց, իրենք այսպես կոկիկ չէին կարողանա ստանալ ծաղիկները, որովհետև դեռ փոքր են։ Երեխակա 3 տարեկանը դեռ նոր է, նոեմբերին է լրացել, բայց երեխա էլ կա, արդեն փետրվարին 4 է դարձել։ Մի խոսքով այդպես տարիքային տարբերությունը այդպես է, հիմնականում 3-ից 4 է ընթացքն ենք։ 4 ծնողները կարող են արդեն մասնակցել։ Ի դեպ առաջին անգամ, որովհետև COVID-ից հետո դեռ ոչ մի մանկապարտեզ թույլ չի տվել, որ ծնողները մասնակցեն։ Մի հատ նայեք, ինչ սիրուն ու նուրբ ծաղկեփունջ եմ ստացել իմ խմբի մամաների կողմից մարտի 8-ի նվեր։ Այնքան հաճելի էր, երբ որ երեխաներից մեկը, խմբի երեխաներից մեկը այդպես ծաղիկներով մտավ ներս ու ես իսկապես անակնկալի եկա, որովհետև իսկապես չէի սպասում, նույնիսկ ուզվել էի։ Հետո էլ հոտը տարածվել էր ամբողջ խմբով ու օրս էսպես ավելի լավ անցավ։ Սա էլ իմ նոր չինական վարդն է, նախկինը Արտուրը ջարդել էր, Արտուրը, Արամը, Արտուրը, Արմանը, Արտուրի ընկերները մի խոսքով վերացրեցին այդ ծաղիկը հիմնովին, վերջին մի փոքրիկ հատվածն էլ ցուրտը տարավ, ցրտահարվեց հյուրասենյակի պատուհանագոքին դրված, որովհետև մենք այդ օրը երեկոյան գնացել էինք սրճարան ու պատուհանը ամբողջությամբ բաց էինք թողել, այսինքն Արտուրն էր բաց թողել ու ծաղիկը պատուհանի մոտ դրված էր, այդպես այդ օրերն էլ շատ ցուրտ էր, -28, -26։ Մի խոսքով մենք միջև եկանք տուն, տեսանք, որ ծաղիկը ամբողջությամբ վերացել է։ Այս ծաղիկը ավիտոյով են գտել, այդ աղջիկը, որ վաճառում էր, սա կարմիրն է, մուկ կարմիրը, որը որ ես ունեցել եմ, ծաղիկի գույնը մուկ կարմիրն է։ Իսկ այդ աղջկա մոտ կային տարբեր գույների, մուկ մանուշակագույն, դեղին, բաց մանուշակագույն, շատ սիրուն էին ու իրենք հենց այդպիսին էին, ոչ թե ներկված էր, հենց այդպիսին էին։ Դրա համար Արամին ասել եմ, որ սրանից հետո եթե առիթ լինի, մարտի 8, ապրիլի 7, Վալենտինի օր, չգիտեմ, սա Վալենտինի օրն էր բերել, հանկարծ ոչ մի անգամ ինձ այսպիսի ծաղիկներ չգնի, որովհետև Հայաստանում, Ռուսաստանում այսպիսի ծաղիկները չեն դիմանում, ովքեր որ ապրում են Ռուսաստանում, իրենք կհասկանան ինձ ու կփաստեն։ Իրենք շատ քիչ կյանք ունեն, շատ քիչ, Հայաստանի նման չի, որ այդպես դնես ու ամիսներով ապրի։ Ես չգիտեմ ինչից է, թե տանոթից է, թե շոք է, այստեղ տանը նկատի ունեմ, տաք է, դրա համար է այսպես, թե ծաղիկներին ինչ-որ նյութ են ներարկում, չեմ կարող ասել, չնայած մի անգամ կարդացել եմ, որ նյութ են ներարկում, հետո այդ նյութի բացակայության պատճառով ծաղիկները այդպես թորոնում են միանգամից։ Մի խոսքով, դրա համար ասել եմ, որ ինձ նմանատիպ սենյակային բույսեր առնի, որովհետև ես շատ եմ սիրում սենյակային բույսեր։ Ես էլ ասում եմ, սրա ձենխի չի լսվում։ Արման, ես ի՞նչ գործի ես։ Հա՞, ես ի՞նչ է, Արմանչիկ, այսքանը քեզ հասնում ա՞, Արման, այսքանը քեզ հասնում ա՞, չէ, էլ չես կար Արտուրի հետ ուտես, որովհետև դու արդեն հելը հաշվի քանի հատ ես կերել, 1, 2, 3, 4, 5 հատ կերել ես, մի հատ մանկապարտեզում ես կերել, ճիշտ է, առավոտը ես քեզ մի հատ տվել եմ, չէ, հիմա ժամը 11-ն է, հլա ամբողջ օրը կա Արման, տեղը դիր մի հատ, շուտ, Արման, տեղը դիր այդ կոնֆետը, չի կարելի այդքան ուտել, ատամները կսևանա, ցավը տանեմ, փորիկը կցավա, Էդի վերջինն է Արման։ Եղավ, տոպրակը տար Արտուր, պահի։ Մամա, բայց որ լավանան կասես, որտեղ Արտուրի կպահեմ, որ տանեմ մանկապարտեզ սաղին ու տացնեմ։ Բայց դու հիվանդ ես։ Հա։ Դու հիվանդ չես։ Ես չասեցի, որ դու հիվանդ ես, ես ասեցի մաման հիվանդ է, գործից եկել ենք տուն, շուտ ենք եկել։ Ես էլ քեզ իմ հետ բերեցի տուն, որ մաման հիվանդ նորից չգնա մանկապարտեզ իրիկունը ու քեզ բերի, որ իրար հետ մնանք տանը այս շաբաթ։ Հա՞, ուրախ ես, որ մնալու ես տանը։ Տեսնում ես ինչ լավա, որ դու եկել ես մամայի սադիկ։ Եթե դու լինեիր քո սադիկում, հլինձ նայի Արման, ինձ նայ, եթե դու լիներ քո սադիկում, մաման հիվանդանար գարտուն, դու էլ մնալու էր քո սադիկում, չէր գալու քեզ մանկապարտեզից շուտ բերեր տուն։
Դե հիմա այդ կոնֆետի թղթերը հավաքի ու տարքի աղտի Արմանը։ Շուտ արա։ Արման, քո հետ է։ Արագա ցույցա բժիշկը կգա կտեսնի, որ տունը սաղ կոնֆետի թուղթ է։ Իմ ամենասիրելի աղցաններից է, շատ թեթև է ու շատ համեղ է ստացվում։ Ավելացնում եմ կիտրոնի հյութ, այստեղ կաղամբ է, վարունգ, եգիպտացորեն ու կանաչի, այս անգամ սող չեմ ավելացրել։ Համեմունքներ ունենք, աղ և պղպեղներ և մի քիչ ավելացնում եմ, ձիթապտղի ձետ։ Վերջ, հիմա կխառնենք, շատ համեղ է ստացվում, հատկապես կիտրոնի հյութը լրիվ տեղն է բերում համերը, սովորաբար սոխել եմ լցնում, բայց ես անգամ չեմ լցրել, որովհետև աշխատանքի վայրել եմ տանելու, սոխով մի քիչ հարմար չի լինում հոտի առումով։ Հիմա ես կանջատեմ տեսախցիկը, կխառնեմ և արդեն կընտրենք։ Վերջ, շատ գեղեցիկ, գունեղ, հետաքրքիր, թեթև աղցան ստացվեց, ինձ համար աղը իդեալական է, ես իրականում շատ քիչ եմ աղ օգտագործում, բայց այս առողջ ծննդի շրջանակներում էլ ավելի քչացրել եմ։ Ой, աղը իդեալական է, բայց կիտրոնի հյութը մի քիչ քիչ է ինձ համար։ Ես առանձին իմ բաժնի վրա ավելացնեմ մի քիչ կիտրոնի հյութ ու նաև մի քիչ կարմիր կծու պղպեղ։ Արամը կծու չի սիրում, ես ընդհանուր աղցանին չեմ ավելացնում։ Միայն իմ բաժնի վրա ավելացնեմ ու վերջ։ Նախաճաշի համար որոշել եմ սիրնիկներ պատրաստել, երբևէ Հայաստանում չեմ պատրաստել, այստեղ ռուսական միջավայրում եմ սկսել հետաքրքրվել դրանով, որովհետև Հայաստանում երբեք չեմ լսել, որ իմ շրջապատում մարդիկ կպատրաստեն, այդպես համացանցում չեմ էլ հանդիպել, երբ որ Հայաստանում էի ապրում։ Այստեղ շատ-շատ եմ, շատ հաճախակի եմ լսում, թե մարդկանցից, թե համացանցում եմ հանդիպում, մի խոսքով, ու գիտեմ, որ շատ օգտակար է։ Ես վերցել եմ 1 կիլոգրամ կաթնաշոր, 9%-անոց, կաթնաշորը շատ եմ, որոշել եմ շատ պատրաստել միանգամից, որպեսզի ջեռոցում տապակելուց հետո միանգամ սարցարանում պահեմ, հետո արդեն անընդհատ, եթե պետք լինի, ամեն անգամ առավոտյան հանեմ ու միանգամից ուտենք, որպեսզի այդ թխելու վրա այդքան ամեն անգամ ժամանակ չծախսեմ։ Ուրեմն այստեղ 1 կիլոգրամ 4 կաթնաշոր է, 3 ձու եմ ավելացրել, շաքարավազին փոխարինող, Արման հետ, Արման, շաքարավազին փոխարինող այսպիսի ֆիտպարատը 7%-անոցն է իմը, համար 7-ն է, 7% եմ ասում, և բրնձի ալյուր եմ ավելացրել այսպիսի ու 1 թեթև թեյ գտալ փխրեցուցիչ։ Հիմա կխառնեմ ու միանգամից կտեղավորեմ տապակի վրա։ Մոռացա ասեմ, որ բրնձի ալյուրը 1 կիլոգրամ կաթնաշորի համար ավելացրել եմ 80 գրամ։ Այսպես փոքրիկ չեր արտուրսը։ Ու դնում ենք կալկայի վրա։ Ահա, կալկան չեմ արել։ Սիրնիկներն արդեն տապակի մեջ եմ դրել, ստացվել է 4-4, 16 հատ, 16 հատ 1 կիլոգրամից, բավականին մեծ են բայց ստացվել, հիմա թխում եմ 180 աստիճանի տակ, սկզբում թխելու եմ 15 րոպե, հետո շուր կտամ հակառակ կողմից ևս 15 րոպե, կթխեմ և վերջ, արդեն պատրաստ կլինեն։ Մի հատ նայեք ինչ սիրունություն, ես հիմա շուր եմ տալիս, մի քիչ էլ, հակառակ կողմն էլ արդեն կարմրել, այնպես որ կարիք չկա։ Շատ լավ է եղել, ես հիմա չեմ կարող փորձել, որովհետև արդեն ուշ է, բայց հիմա Արտուրը կփորձի ու կասի համը։ Ինձ թվում է համեղ է, որովհետև հոտն էլ է շատ լավ տարածվել խոհանոցում։ Սիրելիներս, ողջույն բոլորին, մարտի 8-ը արդեն ավարտվում է ու ես դեռ չեմ հասցրել ձեզ շնորհավորել ու բարեմաղթանքներ հղել, չնայած բարեմաղթանքների համար ժամանակ գոյություն չունի, միշտ էլ կարող ենք իրար բարեմաղթանքներ հղել ու կարող եմ նաև արդից օգտվել ու գարնանային տոները շնորհավորել ոչ միայն մարտի 8-ը, որովհետև մենք հայ կանայք ունենք, կանայքս ունենք այդ հնարավորությունը ճող։ Մի խոսքով ուզում եմ շնորհավորել ձեզ, ուզում եմ մաղթել ամենալավն ու բարին, ուզում եմ, որ միշտ առողջ լինեք ու առողջ լինեք ոչ միայն դուք, այլ նաև ձեր հարազատները, որպեսզի դուք էլ անհոգ լինեք, ուրախ լինեք, միշտ բարձր տրամադրությամբ ու ամենակարևորը, թերևս ամենաարդիական ու ամենապետքական տվյալ ժամանակահատվածի բարեմաղթանքը այն է, որ բոլորս ապրենք խաղաղ երկնքի տակ, դա այս պահին ամենակարևորն է։
Ես չէի պատկերացնում, որ այսօր չեմ հասցնի վլոգս հրապարակել, հակառակ դեպքում նախորդ տեսանյութում, որտեղ որ երկու տորթերն էի ակվարելային հրապարակել, գոնե այդտեղ կհասցնեի ձեզ շնորհավորել, բայց ոչինչ, էլի եմ ասում, մաղթելու բարեմաղթանքներ հղելու համար ուշացում չկա։ Ուզում էի մի քանի հարցերի անդրադառնալ, որոնք իմ տեսանյութերի ներքևում ես անընդհատ, որոնց վերաբերյալ իմ տեսանյութերի ներքևում անընդհատ հարցեր եմ ստանում, մարդիկ ասում են, որ այս սանտիմետրով, օրինակ 20 սանտիմետրանոց, 20 սանտիմետր տրամագծով տորթը ինչ անեմ, ինչպես պատրաստեմ, որ ստացվի օրինակ 5 կիլոգրամ կամ չգիտեմ 3 կիլոգրամ, կոնկրետ թվերը չեմ հիշում, պայմանական եմ ասում, կամ օրինակ այս տորթը քանի ձվանոց է, երկու ձվով ինչքան կստանամ, մի խոսքով նման հարցեր կան, կամ օրինակ էլի հարցեր կային, եթե ես պատրաստեմ նման տորթ ու այլ կրեմով, ինչքան կլինի, կկարողանամ նույն քաշով ստանալ եւ այլն։ Ես դրա մասին իմ նախորդ վլոգներից մեկում հարց ու պատասխանում, որտեղ ես նշում եմ, պատասխանում եի ձեր հարցերին, ես այնտեղ անդրադարձել եմ այդպիսի հարցերի ու ասել եմ, մանրամասն բացատրել եմ, բայց հիմա կուզեմ էլի մի քանի նախադասությունով անդրադառնալ, գուցե մարդիկ դա չեն տեսել, հղումը ի դեպ էստեղ կդնեմ, էստեղ այնտեղ ավելի մանրամասն էի խոսում։ Սիրելիներս, դրանք այնքան անհատական են, ես հասկանում եմ, դուք քանի ձու ասելով նկատի ունեք երևի ձվանոց բիսկվիտները, բայց ովքեր որ ինձ հետևում են վաղուց, իրեն գիտեմ, որ ես հիմնականում չեմ թխում այդպիսի բիսկվիտներ, ես ավելի շատ բաղադրիչներ պարունակող բիսկվիտներ եմ թխում, որոնք էլ ավելի համեղ են, քան սովորական ձվանի բիսկվիտը, դրա համար ասել, որ այդ բիսկվիտի մեջ կա երկու ձու, դա նշանակում է ոչինչ չասել, որովհետև այնտեղ երկու ձվից բացի կա թթվասեր, ձիթայուղ, կարակ, չգիտեմ, կաթ, կեֆիր, ինչ ասեք, ինչ ասես կա այդ, ինչ կա, ինչ տիպի կաթնամթեր կասես, այդ բիսկվիտի մեջ կարող է լինել։ Այնտեղ օրինակ ես բիսկվիտ ունեմ, որ ընդամենը կարող է երկու ձվով թխեմ, բայց իր մեջ սուրճ կա, ջուր կա, կեֆիր կա, ձիթայուղ կա, թթվա, չէ, թթվասեր չկա, չգիտեմ, մի խոսքով, ինչ ասես կա, կակաո կա, ահագին շատ, ահագին շատ, մոտավորապես 50 գրամ միայն կակաոն է այդ բանի մեջ, բիսկվիտի մեջ։ Եթե դուք դնեք ուղակի, ես կարող եմ այդ բաղադրատոմսով ստանալ, օրինակ 400 գրամ բիսկվիտ, միայն բիսկվիտը, եթե դուք դնեք ու պատրաստեք երկու ձվանոց բիսկվիտ, բնականաբար դուք չեք ստանա 400 գրամ, որովհետև ձեր պատկերացրած բիսկվիտի մեջ միայն 2 գրամ, 2 ձուն է, 2 ճաշի գթալ շաքարավազը, 2 ճաշի գթալ ալյուրը ու գուցե մի քիչ վանիլին, չգիտեմ, ու դրանից հաստատ չեք կարող ստանալ 400 գրամ բիսկվիտ կամ այնքան, ինչքան որ ես եմ ստանում, դրա համար ուղղակի դնել ու բիսկվիտի ձվի չափը հարցնել, դա շատ սխալ է, դրա ես կարող եմ ասել այդ բիսկվիտի մեջ ինչքան ձու կա, նկարագրությունների բաժնում էլ կա դա, բայց դա ձեզ ոչինչ չի տա, դրա համար ես ուզում եմ, որ դուք ավելի ճիշտ կողմից օգտվեք, հարցնում էին օրինակ, ես պատրաստել եմ ես բաղադրատոմսով ու չեմ հիշում, որ բաղադրատոմսներ, Կրասնի բարխտներ, կարծեմ, կարմիր բարխտներ, ոնց որ հարցրել էին, ես ես բաղադրատոմսով պատրաստել եմ ու ինձ մոտ այդքան չի ստացվել, ինչքան որ ձեզ մոտ, որովհետև ես այնտեղ օգտագործել եմ հում դեղց, օրինակ, ես այնտեղ օգտագործել եմ կաթնաշորային կրեմ, էլ ինչ եմ օգտագործել, որ կարող է քաշ ավելացնել, չեմ հիշում, մի խոսքով, իսկ դուք կարող եք օրինակ օգտագործել այդ սերուցքով կրեմ, օրինակ, կարող եք օգտագործել բանան, բնականաբար բանան ավելի թեթև է, քան օրինակ հում դեղցը, մի խոսքով, միանշանակ ստանալ չի կարելի, եթե դուք ուզում եք, որ միանշանակ լինի իմ տորթի ու ձեր տորթի քաշը, ուրեմն դուք պետք է ամբողջությամբ նույնը անեք, կրեմների բաղադրատոմսերին պետք է հետևեք, նույնիսկ այդ պրապիտկաներին, այդ օշարակները, որ ես պատրաստում եմ, նույնիսկ դա պետք է լինի ճիշտ այնքան, ինչքան որ ես օգտագործել եմ, որպեսզի ստանաք նույն քաշի բիսկվիտ։ Սրա մասին էլ չեմ ուզում խոսել, էլ չեմ ուզում սրան անդրադառնալ, հարց ու պատասխանի տեսանյութը կդնեմ նկարագրությունների բաժ, դուք կարող եք նայել, այնտեղ ես ահագին մանրամասն խոսել եմ, թե ինչպես օրինակ հաշվել տորթի քաշը հյուրերին համապատասխան հյուրերի թվին, մի խոսքով այնտեղ բավականին շատ երկար եմ բացատրում դրա խոսում դրա մասին, դուք կարող եք լսել ու արդեն կհետևեք, մի խոսքով դրան կհետևեք ու ամեն ինչ լավ կլինի։ Հիմա ուզում եմ ամենակարևոր հարցերից մեկի մասին խոսել, բոլորդ արդեն գիտեք երևի, որ Ռուսաստանում փակվելու է Facebook-ը, Instagram-ը և YouTube-ը, ու ինձ անթատ Messenger-ով, չնայած իմ Messenger-ն էլ շատ-շատ վատ է աշխատում, բայց շատ հաճախակի եմ հարցեր ստանում, նամակներ կան, որոնք ինձ մոտ չեն բացում, ի դեպ ես տեսնում եմ, որ դուք ինձ նամակներ եք գրել, հետևորդներիս անունները շատ լավ հիշում եմ, ովքեր որ ակտիվ են, ու ինձ Messenger-ով նամակներ եք գրում, այդ նամակների մի մասը ես չեմ կարողանում բացել, ինձ մոտ իսկապես չի բացվում, նամակներ կան, որոնք
բացվում են։ Ես իհարկե կռահում եմ իրենք ինչ, որովհետև այնտեղ մի տող երևում է, չէ՞, այդ գրվածից։ Ես արդեն կռահում եմ խոսքը ինչի մասին է, դրա համար ուզում եմ այսպես ընդհանուր պատասխանել։ Ես շարունակելու եմ աշխատել YouTube-ում այնքան, ինչքան որ YouTube-ը կտա այդ հնարավորությունը ինձ։ Խոսքը վճարովյու անվճար աշխատելու մասին չէ, այլ ընդհանրապես, որովհետև սա իմ հիմնական աշխատանքը չէ, սա իմ հոբին է։ Ես շատ-շատ եմ սիրում նկարահանել այն աշխատանքը, այսինքն իմ երկրորդ հոբին՝ տորտ պատրաստելը, նկարահանել այն աշխատանքը, որ ես մեծ հաճույքով զբաղվում եմ, նկարահանել իմ առօրյան քիչ թե շատ, չնայած իմ վլոգները հիմնականում իմ ալիքում շատ քիչ են լինում, բայց ամեն դեպքում այն ամեն ինչ, որ ես նկարահանում եմ, ես դա անում եմ մեծ հաճույքով, ոչ թե գումար աշխատելու համար, այլ ուղղակի զբաղմունք ինձ, որովհետև այն ժամանակ, երբ որ ես իմ ալիքը բացեցի, ես այդ ժամանակ չունեի զբաղմունք, աշխատանք չունեի, իսկ հիմա ուզում եի օրս լցնել, իսկ հիմա ունեմ իմ որվա ուղիղ կեսը ես անցկացնում եմ իմ աշխատավայրում, գրեթե 10 ժամ անցկացնում եմ աշխատավայրում, բայց միևնույնն է փորձում եմ ժամանակ գտնել ու իմ ալիքին էլ ուշադրություն դարձնել։ Էնպես որ ես շարունակելու եմ աշխատել։ Իհարկե շատ հաճելի է, երբ որ այդ աշխատանքի նկատմամբ փոխհատուցում ես ստանում, որովհետև ամեն դեպքում ովքեր որ վլոգերները հաստատ գիտեն, ովքեր որ նման աշխատանք են կատարում, գիտեն ինչ է նշանակում տեսանյութերը մոնտաժել, հրապարակել եւ այլն։ Դա ամեն դեպքում տանջանք է, կամ օրինակ ինչ որ գործողություն կատարել առանց նկարահանման կամ կատարել նկարահանման նկարահանելով, դա նույնպես մեզանից բավականին ժամանակ է խլում։ Ուզում եմ ասել, հաճելի է բնականաբար ցանկացած աշխատանքի դիմաց որոշակի վարձատրություն ստանալը, բայց ամեն դեպքում ես նույնիսկ առանց վարձատրության պատրաստ եմ ես ամենը անել։ Հիմա այստեղ երկրորդ հարցը կա, ասում են, որ ընդհանրապես հնարավորություն չի լինելու YouTube-ից օգտվելու ու տեղադրելու նյութ տեսանյութեր տեղադրելու, որովհետև YouTube-ը ամբողջությամբ է փակվում, բայց ինձ YouTube-ը նամակ է ուղարկել, որ այնտեղ ասում է, որ ինքը ոչ թե ամբողջությամբ է փակվում, այլ մոնետիզացիան է փակվում, այսինքն փողաշխատելու process-ն է դադարեցվում։ Հիմա չգիտեմ ինչ կլինի, ես ամեն դեպքում ուզում եմ Yandex-ում ալիք բացել, եթե այսօր երեկոյան հաջողվի, ես այս տեսանյութի նկարագրությունների բաժնում իմ link-ը կդնեմ Yandex-ի ու Telegram-ում եմ ուզում բացել, մի խոսքով տեղափոխվում ենք այլ հարթակ, ինտերնետային, Facebook-ից ու YouTube-ից ու նաև Instagram-ից։ Մի խոսքով, հիմա ես եթե հասցնեմ բացել, անպայման հղումները այս տեսանյութի տակ կդնեմ։ Եթե չէ, հաջորդ տեսանյութում, եթե հասցնեմ հրապարակել։ Ամեն դեպքում ես չեմ ուզում ձեզ կորցնել, ես շատ մեծ հաճույքով աշխատում եմ ու շատ կուզեմ, որ այն մարդիկ, ովքեր հավանում են ինձ, հավանում են իմ ալիքը, սիրով են հետևում, շատ կուզեմ, որ իրենք միանան Yandex-ում իմ ալիքին ու այդպես շարունակենք միասին աշխատել։ Դրա մասին երևի հույս ունեմ, որ առաջիկայում էլի խոսելու հնարավորություն կունենա, որովհետև ես դեռ չգիտեմ ինձ զարգացումներ կլինեն, ամբողջությամբ կփակվի թե ոչ, բայց ամեն դեպքում ալիքը կդնեմ ու այնտեղ ամեն դեպքում մի տեսանյութ էլ կդնեմ, որ հասկացվի, որ խոսքը իմ մասին է, չնայած որ վլոգի անունը նույնն է լինելու, ինչ YouTube-ում է։ Դա է YouTube-ի հարցը։ Չգիտեմ, շատ-շատ կուզեմ, որ չդադարեցվի, թե կուզ առանց մոնետիզացիայի, բայց չդադարեցի, որովհետև ես իսկապես շատ հաճույքով եմ աշխատում։ Հիմա ուզում եմ այսքանով սահմանափակել իմ մենախոսությունը ու վերկենալ գնալ խոհանոց, չնայած մեզ մոտ արդեն ուշ է, Արմանչիկ արդեն քնած է, բոլորը պատրաստվում են արդեն քնել, բայց ես ուզում եմ գործերս ավարտել, որովհետև վաղը արդեն աշխատանքի եմ։ Շաբաթը այս առաջիկա 3 օրերը թեթև կլինի բնականաբար, բայց հաջորդ հանգստյան օրերը էլի ծանրաբեռնված, որ չի հերիքում։ Այդ հանգստյան օրերը ինձ չեն հերիքում, ժողովուրդ, ես չգիտեմ, գուցե բոլորիդ մոտ է այդպես, ու այնքան արագ է անցնում, որ ոչ մի բան չեմ հասցնում անել, ինձ թվում է միայն օրվա 24 ժամն է քիչ, բայց փաստորեն 45 ժամն էլ է ինձ քիչ, բայց շատ-շատ գործ ունեմ, ուզում եմ շաբաթվան լավ պատրաստվել, մի քանի բան պատրաստել, պոլուֆաբրիկատ, այդպես գիսաֆաբրիկատ սառցախցիկում տեղադրել, որ ինձ հեշտ լինի աշխատանքային օրերին ուտելիք պատրաստելը, որովհետև ինձ համար դա ամենաբարդ գործն է, ամենաբարդը, միջև 6-ին հասնում եմ տուն, միջև կոմենկոմ ուտում ենք, հավաքում եմ, մաքրում եմ, տեղավորում եմ ու անցնում եմ արդեն հաջորդ օրվա ուտելիքը պատրաստելուն, արդեն վերջ, գալիս է ժամը 9:10-ը ու էլ ոչ մի բան չեմ հասցնում անել, արդեն պետք է Արմանչիկին քնածնեմ ու ես էլ եմ արդեն հոգնած, ես էլ եմ ուզում շուտ քնել, որովհետև ամեն օր 6:30-ից արթնանալը կատակ բան չի։
այդպես, չգիտեմ, դեռևս չի ստացվում գործերս օրս առօրյաս այնպես կազմակերպել, որ օրվա մեջ մի քանի ժամ ես հանգիստ լինեմ, ուղղակի այսպես նստեմ դիվանին, բազմոցին ու հեռուստացույց նայեմ, այդպես դեռևս չի եղել, չգիտեմ, ինչքան կյանքը հեշտանում է, ինչքան գաջետները շատանում են, որոնք գնում ենք մեր օրը մեր առօրյան հոգսերը թեթևացնելու համար, առօրյան հեշտացնելու համար, ամեն դեպքում չի հերիքում, ամեն լվացող մեքենան տանը ես էլի լվացարանի դիմացից այն կողմ չեմ գնում, երբ որ տանն եմ լինում, լվացքի մեքենան տանը լվացքը երբեք չի վերջանում, չգիտեմ, փոշեկուլը տանը տունը միշտ մաքրելու կարիք կա, մի խոսքով, այս եղանակներն մի կողմից են նervայնացնում, տուն անթատ ավազ, անթատ փոշի, անթատ կեղտ, այդ ձյան այդ բաներն են, հետքերն են արդեն, երազում եմ երբ պետք է համարգա, որ գոնե այդ ավազը տանից վերանա, որովհետև ես դրանից ահավոր նեղվում եմ, ուզում եմ ձեզ հրաժեշտ տալ այսքանով, ուզում եմ ասել, որ ձեզ շատ-շատ սիրում եմ, համբուրում եմ ու ուրախ կլինեմ ձեզ տեսնել այն մյուս ալիքում, որի հեղում այստեղ նկարագրությունների բաժնում կլինի, բոլորիդ ջերմ համբուրում եմ, գրկում եմ լավ մնացեք։